Ethereum-ը այո բարի լույս ժողովուրդ լավ եք հույսում եմ բոլոր ունեմ արդարադատության նոր նախարար Ռուստամ Բադասյանի նախարարությանը ներկայացնել եւ ձեզ բոլորին ներկայացնել Ձեզ հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, ուրախ եմ այն ձեզ ներկայացնելու արդարադատության նորանշանակ նախարար Ռուստամ Բադասյանին։ Պարոն Բադասյանին ես ճանաչում եմ որպես ինտելեկտուալ, կամային հատկանիշներով ոշտված և պարտականար մարդ, ով նաև մասնագիտական բարձր կարողություններ ունի։ Վերջին մեկ տարվա ընթացքում պարոն Բադասյան աշխատել է որպես Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահի տեղակալ,
Եվ այս ընթացքում իրեն դրսևորել է լավագույն կողմերից, ցուցաբերելով նաև կազմակերպչական բարձր ընդունակություններ, եւ ես շատ կարեւոր եմ համարում, որ այսօր այս վճռական փուլում պարոն Բադասյանը ըստ էության պետք է ղեկավարի արդարադատության համակարգի բարեփոխումները։ Գիտեք, ոչ մի գաղտնիք չկա, մենք գտնվում ենք այս առումով շատ վճռական և շրջադարձային փուլում, և կառավարությունը, քաղաքական մեծամասնությունը ունի կամ Հայաստանում իսկապես անկախ դատական համակարգ ունենալու գործում, և այդ առումով շատ կարևոր է, որ արտահայտության նախարարը լիարժեք տիրապետի իրավիճակին և արդյունավետ քայլերով իրականացնի այն քաղաքական ուղերձները, որոնք հղվում են կառավարության կողմից։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել արտահայտության նախկին նախարար պարոն Զեյնալյանին այս ընթացքում իր կատարած աշխատանքի համար։ Պարոն Զեյնալյանը Հայաստանում չէ, և այդ է պատճառը, որ այսօր այստեղ ներկա չէ, և ես համոզված եմ, որ պարոն Զեյնալյանի ներուժը և փորձը Հայաստանի պետականաշինության գործին ծառայելու հնարավորություն կունենա։ Ըստ էության դատաիրավական բարեփոխումների ընթացքի մասին ես այսօր քիչ անց նաև առիթ կունենամ խոսելու ազգային ժողովում։ Այսօր չեմ ուզում այստեղ շատ մանրամասնել, որովհետև այդ թեմայով տարբեր առիթներով, տարբեր ֆորմատներով բազմիցս եմ խոսել։ Պարոն Բադասյան ինձ համար շատ կարևոր է նաև, որ նախարարությունում պոզիտիվ աշխատանքային մթնոլորտ ստեղծվի, և ես համոզված եմ, որ դուք ի վիճակի եք նման մթնոլորտ ստեղծել, որպեսզի արդարադատության նախարարությանը և ընդհանրապես համակարգին մոտիվացնեք պոզիտիվ, կրեատիվ և ինովացիոն ոճի աշխատանքի, և այս առումով ձեզ և նախարարության բոլոր աշխատակիցներին հաջողություն եմ մաղթում, մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում, որովհետև այս գործընթացի նշանակությունը դժվար է գերակնահատել։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, առանձին շնորհակալություն նման վստահության համար։ Մանավանդ պարոն Զեյնալյանի պես պրոֆեսիոնալից հետո բավական բարդ աշխատանք է սպասում նախարարության ղեկավարը գործում։ Ես վստահ եմ, որ պրոֆեսիոնալ աշխատակազմի հետ միասին մենք կկարողանանք արդարացնել ձեր սպասելիքները։ Կարծում եմ, որ էականի այս փուլում բոլոր ռազմավարական միջոցառումները, մասնավորապես հակակոռուպցիոն ծրագիրը, որ այս պահին արդեն շրջանառության մեջ է և քննարկվում է, կազմել այնպես, որպեսզի հանրությունը հստակ ունենա ակնկալիքներ, յուրաքանչյուր գործողության մասով հստակ վերջնաժամկետի ակնկալվող արդյունքի մասին, և վստահ եմ, մենք բոլոր մեր ռազմավարական փաստաթղթերը այսօր այնպես կկազմենք ու այնպես կաշխատենք հանրության հետ, որպեսզի հստակ լինի, երբ ինչն է պատրաստ լինելու և որ ոլորտում մենք ինչ խնդիր ունենք և ինչպես ենք պատկերացնում այդ խնդիրների լուծումը։ Շնորհակալ եմ, կրկին ողջունում եմ բոլորին, և տրամադրված եմ, ինչպես պարոն վարչապետին նշեց, պոզիտիվ տրամադրություններով բոլորի հետ աշխատել մեր նպատակների իրականացման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Thank you.